Տղեկ, տղեկ, մի հատ էս ձեր մեյմունությունը վերջ ենք դնում ու լսում եք ինձ։ Այսօրվա հակառակորդը շատ լուրջ հակառակորդ է ու ինչքան գիտենք լալիգան հաղթում են 11 հոգով, նայեք։ Պինտոն մեր դարպասապարն է, 4 հատ պաշտպան ունենք, որից 3-ը ստեղ են, իսկ են պիկեն ուրա։ Ньяра! Ես գալեմ եմ ապիր, ոնցն եմ։ Արա, ես ինչ վիճակով ես գալի դու, ես ոնց ես հակնված։ Ես միշտ պդի սիրունության մեջ ըլեմ, ես ամուսնանալու եմ, չէ։ Արա, ոնց որ Եհովայվը գալ ես։ Արա, էյ, յոշ։ Արա, արա, ձերներդ կտրեք, արա, դու սենց պատկատալ ես քամակը քերի, արա, մեզ մի հատ պաշտպան ա պետք։ Տրեներ, տրեներ, ստեղ եմ։ Արա, Միլիտո, ձենդ կդրի, ես մտածում եմ, արա։ Տրեմ, արա, այ աղբեր, չգիտեմ, ստե ուսկեցին դրա։ Արա, չէ, չէ, այ աղբեր, դրան հանի, էտի լրիվ են ձուղտիկա, ցավը տանեմ։ Կարևորը տաբոր չի, այ ցավը տանեմ։ Տրեներ, արգենտինացի։ Արա, ճիշտ է, Մեսին։ Արա, ցավը տանեմ, դու կխաղաս պաշտպանությունում, հետո արա կոնտրատակական ենք հավասարվես Պետրոին, Պետրոին առաջ կտաս պաստարած վիրեմ։ Չէ, չէ, ցավը տանեմ, մի վարկյան, ես մենակ կարամ շարունակեմ գովերքել մենակ հարցակվողականգիցը, հարցակվողականգիցը։ Լավ, հիմա ինչ եք առաջարկում, տղեկ ջան։ Տրեներ, բայց ախր ես… Արա, ես ինչ ասվագյատը դուս եք անալ, ուզածը զուգարան, չի գնա։ Տրեներ, ընձի սաս Արա, չեմ ասկանում, ես թիմում չկան ենց մարդ, որ կարնա պաշտպան ալնի։ Նյարա, ջոգի, պիտբուլին բերեմ կցեմ պաշտպան, նյա։ Հեպ ջան, ծավը տանեմ, ես ջոգի, լենք կցենք պաշտպան, մեկ այդի ծուրա։ Ադե հերի, կայլի որոճակ, կայն եք տղեք մի բան որոշենք վերջապես։ Տրեներ, դու կարաս քո ֆորմեն տաս պիկեին։ Արա, պիկեն էլ ու սիլով քո տեղը խաղա։ Արա, մի հատ ծափարում ենք Միլիտոին, դավայցե։ Եպա, տենց ա միշտ, բույոլի ասաց կյանքը վարունգա, մի օր ձերը տա, մի օր ճաշիտ միջ։ Ինչա, ուրիշ տեղա, բայարգի է։